Որքանով եք տեղյակ աստվածաշնչի պատմություններից։ 5 հարց, որոնց պատասխանները կարող եք գրել մեկնաբանություններում։ Հարց առաջին. Ով էր Հիսուսի փոխարեն կրում խաչը Գողգոթայի ճանապարհին։ Հարց երկրորդ. Շահունակեք միտքը Երանի հոգով աղքատներին, որովհետև նրանցն է Հարց 3-րդ. Որտեղ է Պողոս առաքյալը մարտնչում գազանների հետ? Հարց 4-րդ. Ինչ էր այն մարդու անունը, ում 10 երեխաները մահացան 1 օրում? Վերջին հարցը. Ում մասին էր Քրիստոս ասում, ահա ճշմարիտ իսրայելացի, որի մեջ նույնություն չկա? Մեկնաբանություններում սպասում եմ ձեր պատասխաններին։